Նորաստեղծ արտահայտության ակադեմիայի շենքի շինարարությունն արժեցել է շուրջ $2 միլիոն. 2700 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շենքային համալիրը կառուցվել է Դավիթ Հաշեն թաղամասում։ Ըստ օրենքի, այստեղ նախատեսվում է որակյալ դատավորներ ու դատախազներ պատրաստել։ Ավելի ստույգ, ակադեմիան կոչված է դատավորների և դատախազների ցուցակում ընդգրկված անձանց օժտել անհրաժեշտ մասնագիտական հմտություններով վերապատրաստել համակարգի գործող Պաշտոնյաներին։ Ակադեմիան, որի կառավարման խորհրդում ընդգրկված են արտահայտության նախարարը, երեքական դատավոր ու դատախազներ, գործում է հունվարի 1-ից, բայց բացման պաշտոնական արարողությունը այսօր էր։ Նախագահ Սերժ Սարգսյանն էր մասնակցել արարողությանը, որից հետո լրագրողների հետ զրույցում արտահայտության նախարար Հրայր Թովմասյանը լավատեսական ակնկալիքներ ուներ ակադեմիայից, հույսով էր, որ այստեղ կկարողանան դատավորների ու դատախազների մեջ արդարության զգացողությունը խորացնել։ Պիտի փորձենք դա անել, մենք այլ ընտրանք չունենք։ Դեք ժամանակը անցել է, երբ որ մենք այս ոլորտում մեր սխալները, բացթողումները, որ այսպես բնութագրում էինք կամ գցում էինք ժամանակի վրա, փորձի պակասի վրա, այդ ժամանակները անցել են։ Մենք պիտի դուրս գանք ռացիոնալ փուլ, իսկ այդ ռացիոնալ փուլը նշանակում է ունենալ իրոք իրական կայացած դատական իշխանություն։ Այնպիսի դատական իշխանություն, երբ որ ասում ես դատարան կամ դատավոր, միանգամից քո մոտ պիտի գա արդարության զգացողությունը, անաչառության զգացողությունը, վստահության զգացողությունը, որոշակյության, կանխատեսելության զգացողությունները պիտի գա։ Մենք իրոք պիտի հասնենք այն պահին, որ դատավորը լինի իրոք իմաստը և առաքինի մա։ Նախարարը հավելեց, որ պետությունը ձգտում է դրան։ Նման շենք ունենալը, նման ֆինանսավորում ունենալը արդեն վկայում է այն բանի մասին, թե ինչպիսին է պետության վերաբերմունքը այս համակարգին։ Ինչ միջոցներ են ծախսվել։ Իրանք եղել են վարկային միջոցներ, համաշխարհային բանկի վարկային միջոցներից են։ Այն, որ դատավորների ու դատախազների կրթական ցենզը բարձրացնելու կարիք կա, համաձայն էին մեր զրուցակից փաստաբաններն ու իրավապաշտպանները, բայց որ դրանով այդ պաշտոնյաների աշխատավոճը կփոխվի, այս հարցում խիստ թերահավատ էին։ Փաստաբան Երվանդ Վարուսյանը համոզված էր, որ քանի $1 միլիոն արժողությամբ շենքում էլ նրանք սովորեն, միևնույնն է, եթե պետք լինի, էլի գործեր են սարքելու և աչքաչափով են դատելու։ Թեկուզ 17 ակադեմիա բացեք, նրանց բոլորին գիտությունների տեխնարձու, դոկտոր, պրոֆեսոր դարձրեք, ակադեմիկոսներ դարձրեք, չգիտեմ, դրանից արտահայտության որակը չի փոխվել ըստեյության։ Հիմա ինչ է, չիմանալով են խախտումներ անում, վաղը իմանալով կանեն, եթե այդպես է, բայց հիմա էլ գիտեն շատ լավ։ Ակադեմիաներ բացելու փոխարեն կամ դրան զուգահեռ ավելի լավ է իշխանությունները քաղաքական կամք դրսևորեն և դադարեն միջամտել դատաիրավական համակարգի գործունեությանը, թողնեն, որ դատավորներն ու դատախազները անկախություն ունենան, հավելեց փաստաբանը։ Մի օր որոշվի, որ վաղվանից էլ քիթներս չենք խոթելու արտահայտության ոլորտ, ցուցումներ չենք տալու, հասկանում եք, մեր կարճ խելքով։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի համոզմամբ մեծ մասամբ դատավորների ու քննիչների գիտելիքների պակասից չեն անմեղ մարդիկ հայտնվում բանտերում, պարզապես Հայաստանում արտահայտության ճգնաժամ է։ Արտահայտության նախարար Հրայր Թովմասյանը, որը շատ է սիրում բարձրագույն խոսքերով, արտահայտություններով հանրությանը թմրեցնել, երբևիցե իր նախարարի պաշտոնը ստանձնած տարիներին արդարադատության դիրքերից հանդես չի եկել։ Նա երբևիցե չի արձագանքել այն ապօրինություններին, ակնհայտ ապօրինի դատավճիռներին, որից տառապում է հանրությունը։ Վերցնենք վերջի շրջանի գործերից, ինչպիսին Բուդաղյանների գործներ, խոսել է երբևիցե արդարադատության նախարարը։ Եվ առհասարակ որևէ գործով արձագանք չի եղել։ $2 միլիոն ծախսել այս շենքի վրա, որ իբր սրանք նպաստելու են արտահայտության կայացմանը Հայաստանում, սա ուղղակի անհեթեթություն է։